Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրահերթական թողարկումն է բարձրացել լույս է տեսած վերջնամեն ամսագրին 40-րդ համարը։ CAC-ն կքննադատի Օլիմպիական կոմիտեի ներողությունը փակվեն։ Փակուն և Թուրքիան սեփականացած են խաղողին հարյուրավոր հայկական ապորի գենսոր Տերավակ Հարությունյան։ Արևմտյան Հայաստանի զավակները Չերարտ Քաֆեշչյան, Փակուն ոչնչացած է Աշոտ Խուլյանի Փեկորին Հուշարձանը։ Ադրբեջանցի լրակողները հանձնված տարածքները նկարահանած են Կիրանց ճյուղը։ Ֆրանսիական Ռիվերիան հայկական խմբակի մեծ հաջողությունը։ Լույս է տեսած վերջնամենի ամսագրին 40-րդ համարը, նոր համարը տեղ են գտած շարքը կարևոր և արդյական թեմաներա։ Թիվ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության հանդիպումը հայերու դեմ կատարված ցեղասպանության թանգարան ինստիտուտին տնօրենին հետ։ Կիլիգյու անկախության 104-րդ տարեդարձը, Փերձորին Փարքի ուշահամալիրը, Խնաձախի Սուրբրիպսիմի եկեղեցին, Արցախի վտանգված մշակութային շարանկությունը, Վանքասարը, թուրքական սերիալները կատարյալ աղբն ռուս պատգամավորին հոդվածը։ Այս և այլ հոդվածներ կրնակնթերցին ամսագրի նոր համարը։ Վերջնամեն շաբաթերթին 40-րդ համարը կրնակ ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և կառավարության հերթական նիստերուն, կառավարության խոսնակին ելույթին, ինչպես նաև մշակութային և հասարակական այլ թեմաներում։ Ամսագրին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակներ պիտի և ծևաչափով կարելի են ներկբերել կայքեն։ Այսօր Փարիզին խաղերի փակման առողջությանը ետ Christian Solidarity International-ի նախագահ Ջոն Էբնը քննադատեց միջազգային օլիմպիական կոմիտեին Արցախի ինքնզտումներու կազմակերպիչներուն քաղաքական աջակցություն տրամադրելուն համար։ Հունիսին Christian Solidarity International-ը մեկնարկեց Փան-Ադրբեջան արգելել Ադրբեջանի նաշավը նվիրված 2024 թվական Փարիզի խաղերուն։ Աշավը տեղի ունեցավ պատասխանատվյալ դարվա սեպտեմբերին Ադրբեջանի ազգային օլիմպիական կոմիտեի նախակահ, նաև Ադրբեջանի բռնապետի Իլհամ Ալիևի կողմեն կազմակերպված Արցախ հինավուրց հայ-քրիստոնյա բնակչության էթնիկ զտումներուն։ Չնայած ՄՈԳ-ի հրապարակային հանձնարարությանը մարդուրամուկներով առաջխաղացումը սպորտին միջոցով և Ռուսաստանի և Բելարուսի ազգային թիմերու մասնակցությունը Փարիզին խաղերուն արգելելու որոշմանը կապված Ուկրաինայով վրա Ռուսաստանի ներխուժման հետ ՄՈԳ-ը որևէ քայլ չներարկեց փակվի նկատմամբ։ Արցախի մեջ անօրինական ցուցած էթնիկ զտումներ են ետք։ Հոդվածին շարունակությունը կրնակ արձարվեց Նյութիվին Գայքը։ Ադրբեջանը Թուրքիան հյուրացուցած են հայկական խաղողի հարյուրավոր սոր դերքինին։ Ազգային կենտրոնի նախակահ Ավագ Հարությունյանի խոսքով դատաշրջանը սրվող մրցակցությունն ավելի կվտանգի Հայաստանի քինեգործական ժառանգությունը։ Ադրբեջանը ակտիվորեն կգրանցի հայկական սոր դերը, որպես իր սեփական է, Թուրքիան արդեն շուրջ 30 տարի կսպախվի այս գործընթացով, մինչ օրս գրանցելով ավելի քան 1000 հայկական սոր դեր որպես թուրքական։ Ասմեց մարտահրավեր է Հայաստանի համար և կբահանջի արդյունավետ պետական քաղաքականություն պահպանելու ու պաշտպանելու ազգային քինեգործական մշակույթը։ Գործարար և հայրեր Չերարտ Քաֆեշչյան ցեղասպանությանը փրկված գաղթականներով որդին է Չերարտ Լևոնի Քաֆեշչյան ծնված է 1925 թվականին Նյու Յորքի Բրուքլին թաղամասին մեջ։ Ծնողները Միացյալ Նահանգների ներգաղթած 1915 թվական հայրուդեմ իրականացված ցեղասպանության ատեն։ Քաֆեշչյան Վաշինգտոնի մեջ եղած է հայրուդեմ իրականացված ցեղասպանության թանգարանին հոգաբարձուների խորհրդի անդամ, իսկ այն նվիրվածություն է կատարած թանգարանին ու ցեղասպանության զոհերու ուշագոթողին կառուցմանը։ 1996 թվականին Քաֆեշչյանի հիմնադրած է Քաֆեշչյան ընտանիք հիմնադրամը։ Չերարտ Քաֆեշչյանի բարեգործական գործունեության ամենագարգարուն ձեռքբերում է Երևանի գլխավոր ճարտարապետական կառույցները մեկին Գասկատի վերանորոգումն է եղած, որտեղ 2009 թվականին փացվեց ապ Քաֆեշչյան արվեստին կենտրոնը։ Հոդվածին շարունակությունը կրնակ արդարվեց Նյութիվին Գայքը։ Փակուն կշարունակե ոչ չասնել Արցախի անկախության շրջանին հուշարձանները, այսօր մասին կդեղեկացնենք եղած գիտավելուցական հիմնադրամը։ Ֆանտարիզմին հերթական թեփքը տեղի ունեցած է Ստեփանագերտին մեջ Աշոտ Ղուլյանի նաունը գրող Պուրակին մեջ Արցախցի հերոս Աշոտ Ղուլյանի կիսանդրին ոչնչացման տեղեկատվության շրջան արվեցավ ադրբեջանական Telegram-ան ալիքի միջոցով ամիսները առաջ կհայտնեն հիմնադրամեն։ Ադրբեջանցի լրակողներն ացելած են ապորինի սահմանազատման արդյունքը Ադրբեջանին հանձնված տարածքներով նկարահանում ներկատարած, ընդ որում անոնք նկարահանած են նաև Գիրանց քյուղը, ինչի մասին բարձրաձայնած է Գիրանցի բնակչուհի Գոհար Պարթանյան։ Ադրբեջանցի լրակողները կնկարեին մեզի մենգանոց, նշած է ան։ Ֆրանսիական Ռիվերան հայկական խմբակի կողմեն կազմակերպած ամենամյա թաշնահանդեսը մեծ հաջողություն ունեցավ։ Միջոցառմանը մասնակցած են ավելի քան 200 մարդ, աթիվը չութակահար Գրիգոր Մանաբարուհի, Մարիան Մարսելենիցայի Նայրի բարային խումբի արդիսները։ Մասնակիցները նշեցին Սերվին Թաշնագիրին ստորագրումին 104-րդ տարեդարձը։ Ժամը 12:00-ին բոլորը հավաքվեցին Մանտելիեի խաչքարի շուրջ լսելու մեծ չութակահար Գրիգորի նվագը։
Հայրմեր ընթերցեր Ժան Ղազարոսյան, Ֆրանսիացի վետերաններու և հայկական ծագումով թիմադրողներու ասոցիացիայի նախագահ Արեմեդյան, Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան և այսօրվա Մանդելելյան Աբուլին հայկական շրջանակին կազմակերպիչին հետ միասին հիշեցուց աստոնակատարության պատճառները և խաչքարին խորհրդանիշը, որ ներկայիս կգտնվի զանգվածային ոչնչացման վտանգին տակ, փակվի ֆանատիկ իշխանություններու գողվեն։ Մանդելելյան Աբուլին քաղաքապետը ներկայացած էր պանոն Ժորժ Լորենցելի քաղաքապետին տեղակալի և Պատրիկ Սալեզի համայնքային խորհրդականի կողմեն, Անտիպ Ժուան Լեբինսի քաղաքապետը ներկայացված է քնդապետ Ջերալդ Լակոստին կողմեն։ Հոդված նշանակությունը կնկատառվեցնեն մեր թիվին գայքը։ Այսօրվան համար այսքանը, մարդ եք, բարև։